Ներկայացված է։ Ձեր խնդրու առարկան ինչու՞մն է կայանում։ Հա ով է կատարողը։ Հա ինչ, ասում եմ, բացատրեք որտեղ եմ։ Մի րոպե հասկացանք, մի րոպե ես բացատրեմ, հասկանանք։ Հիմա գտնվում ենք այս մարդու իրավունքների կոչված գրասենյակում, ուրեմն այս մարդու իրավունքների կոչված գրասենյակը բառի իմաստով փախնում է։ Ուրեմն կանչում ենք մասնագետ կոչվածներին։ Ինչի՞։ Ով ասում, որտեղ է գրված, որ չի կարելի։ Հա։ Հիմա տեսեք, այսօրվա վրա ուրեմն գտնվում ենք մարդու իրավունքների պաշտպան գրասենյակում, այդ մարդու իրավունքների գրասենյակը փաստացի փախնում է պատասխանատվությունից։ Ներկայացված է հիմնավոր փաստեր առ այն, որ փաստացի կատարված է հանցագործություններ, գրավոր պահանջները ներկայացված է, որևիցե մեկը դրա պատասխանները չի տալիս, բոլորը փախնում են։ Հիմա տեսեք, այս էլ գրասենյակն է։ Փաստացի այդ գրասենյակ կոչվածը մարդկանց խաբելով խարդախությամբ գումար է շորթում։ Մի րոպե։ Գումար են շորթում ու որևիցե մեկը պատասխանատվության չի էլ ենթարկվում։ Ասում եմ, մեր գործը չի։ Ուզում ենք հիմա հասկանանք, խնդիրը ինչու՞մն է կայանում, որ այս գրասենյակը գործում է։ Ես փախել եմ, անգամ վախենում են մոտիկ գան, որ պատասխան տան։ Ես ուրեմն փաստացի այս տրցակը դրել են, փաստերի տրցակը, որովհետեւ մեկը մոտիկ չի գալի, պատասխան չի տալի։ Ուրեմն այդ մասնագետ կոչվածները ինչ են ասում։ Ասում են բացատրեք մեզ, թե որտեղ է խախտում, այսինքն եթե իրանք այդ մասնագիտական որովհետեւ իրավական գիտելիքները չունեն, որ պիտի մենք բացատրենք, որ իրանք հասկանան որտեղ է խախտումը։ Ուրեմն այդ դեպքում այդ գրասենյակը ինչի համար է։ Նայեք դադարքությունը։ Դուք պատկերացնում եք մարդու իրավունքների պաշտպան գրասենյակը, կոչված գրասենյակը, մեր ժողովրդից խաբեությամբ, խարդախությամբ գումարները շորթում են ու տրամադրում են ոչ թե մարդկանց մարդու իրավունքների պաշտպանության հարցերը լուծելու, այլ հակառակը լուծում են իրենց մասնավոր հարցերը, այսինքն փող են աշխատում ստեղ, էլի, մեր մարդկանց ժողովրդի բնակչության ազգի ոնց որ ասած խնդիրների վրա։ Փողը տալիս են երևի ըստ որոշակի այսօր ասած ինֆորմացիայի, որ դրանով զբաղվեք, դրանով մի զբաղվեք։ Այս էլ մի որոշակի խնդիրներով ներկայացուցչական խնդիրները ձևական ներկայացրեք ու դրանով ամեն ինչ կավարտվի։ Այս էլ ձեր փայլ ոնց որ ասած լափը։ Սա է դուրս գալիս ու փաստացի սա իրականություն է։ Հիմա չեք գալիս։ Չեք գալիս։ Հայ քեզ բան։ Արա ինչ այդ թլտությունը դու ասեք փուլպություն ունեք, որ ապրում եք։ Տեսնում ես Շենգեր ջան, ոչ մի գրասենյակ, ոչ մի բան իրականում գոյություն չունի։ Մենք մեր ծառայությունն հասկացանք, բայց տեսեք ինչ է։ Իրավունք չունենք խառնվելու իրանց։ Բայց այդտեղ իրանք փաստացի իրավունք ունեն իրանց գործառույթները չիրականացնել։ Մենք չենք իրավունք։ Չէ, իրանք իրավունք ունեն մարդկանց, բայց գրասենյակ ինչի համար այդ դեպքում։ Չէ, անկես խոսում ենք։ Հիմա տեսեք բարձրաձայնում ենք, որ կան կոնկրետ ներկայացրած է փաստը։ Իրավասու չենք պատասխան։ Հասկացանք, բայց դու որպես մարդ կատեգորիա, այս հարցերը բարձրացված է, բոլորիդ է վերաբերում, ճիշտ է։ Հասկանում ենք։ Հա, բախի չեն գալիս մեկն ու մեկը։ Ինչ են փախնում։ Ինչ են փախնում, ընկեր։ Փաստացի գրասենյակ չի, այստեղ մարդու իրավունքների էսի բանդա է, ոնց որ ասած հանցավոր բանդա է, որը դրված է ոչ թե մարդկանց խնդիրները լուծելու, մարդու իրավունքների հարցերը։ Տեսնենք։
Ինչ։ Բայց ինչ ես վախենում ընդդեղից խոսում։ Դե արի դուրս արի ստեղից խոսա, ինչ ես։ Ինչ արվի։ Աղքված խոսում են այ քեզ։ Արի այժան, արի նկարի։ Սա փախնում է։ Արա անգլիզանով պատասխանից, ճարտոյի դուքյան նավ ինչ ուզում է, ասում է, ինչ ուզում են անում է։ Դե որովից մեկը ոչ մի գործողություն չի անում։ Ոչ էլ իրավաբան են, ոչ էլ իրավագետ են։ Որ իրավագետը պետք է հարցին ասում է որ դրույթն է խախտված որ բան անենք, չհասկացա ես քեզ պետք է բացատրեմ ինչ որն է խախտված որ դու դրանով զբաղվես։ Եթե պետք է բացատրենք որ օրենքն է խախտված, այդ դեպքում ձեր գործառույթները ինչու՞մն է կայանում։ Տարօրինակ չի ինքը։ Հա՞։ Ախպեր չեն ընկեր հասարակ բանը տրամաբանական հարցեր էլի։ Տեսեք, ես բանը ներկայացնում ենք, խնդիրը ներկայացնում ենք, ասում եմ խնդիրը ներկայացրեք հատ-հատ, մենք որ հասկանանք ինչ է։ Ասում եմ ներկայացրած է, օրենքներ ներկայացնենք, որ օրենքն է խախտված։ Բա դու ինչ ես նստած, որպես ինչ ես նստած, որ ես պետք է քո փոխարեն բացատրեմ օրենքի դրույթը մասնագիտորեն ներկայացնեմ, որ դու իմանաս ինչու՞մն է խախտումը։ Բա քո գործը ինչու՞մ է կատարում, քո գործառույթը ինչու՞մն է կատարում։ Քանի ամիս է գնում են գալիս է Պողոսը Պետրոսին գրեք դադախացություն դες կպատասխանի մենք գրում ենք դու ինչ ես բանում արա քո գործողությունը ինչու՞մն է կայանում Դուք էլ պետք է իմանաք չէ ում շահերն եք պաշտպանում տղեկ Այդ գրասենյակի շահերը թե մարդու իրավունքների շահերը այն մարդկանց որոնք բնակվում են Հայաստանում Արմենիայում հա Բայց գրասենյակին այսքան փող են տալի ինչի համար են տալի որ մեկն ու մեկը ռիսկ չի անում մոտին գա Այն քարտուղարի կոչվածն էլ տեղից փախել է, որ չերևա ինքով է։ Կարող է ապօրինի անօրինական էլ աշխատակից է։ Հələ նայ։ Դատարկությունը Ու դուք հասկանում եք, գիտակցում եք, ըմբռնում եք, որ սա պետություն չի փաստացի, ամբողջությամբ փուչիկ է, որովհետև մեկն էլ իրավական առումով գոյություն չունի։ Պարզապես մեր ազգի, մեր պետության փողերն են լափում ու փաստացի բոլոր հանցագործությունները պարտակում թաքցնում համատեղ։ Մարդ չեկավ, չէ՞ մեր։ Բա ուր են չեն գալի։ Պախկվել է, չկա, հեսա փախած է։ Էսի հանցավոր բանը անգեր ջան, էս մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակ չի։ Այստեղ հանցավոր բանդա է նստած, որ փաստացի հանցագործություններ են պարտակում։ Եվրոպական աշխատակիցներ են գալիս, նայում են, գնում են։ Դե թող գան մեծ հարցադրույց վերցնեն, բացատրենք ինչ է կատարվում։ Լավ խոսենք ավելի մանրակարգից, սրա մասին էլի հաղորդումը հանցագործության մասին կգնա հեսա։